Հայաստանի դեսպանը Միացյալ Նահանգներում Նարեկ Մկրտչյանը հանդիպել է նախագահ Դոնալդ Թրամփի առաջին օրբիտայի տնտեսական հարցերով խորհրդականների թիմի հետ։ Խոսակցության առարկան հայ-ամերիկյան տնտեսական համագործակցության խորացումն է։ Սա շատ հեռուն գնացող օրակարգ է, որը ձևավորվում է Հայաստանի եւ Միացյալ Նահանգների մեջ։ Ի վերջո Հայաստանը չպետք է հույսը դնի նրա վրա, որ մեր ապագան կախված է նրանից, որ մենք մեր ենթակառուցվածքները զարգացնենք, արևելքից արևմուտք, արևմուտքից արևելք բեռները գնան, իսկ մենք այդ տրանզիտային գումարների հաշվին ապրենք։ Դա ձրիակիր տնտեսության մոդել է, որը մերը չէ։ Այս ամենը ցեմենտում է այն խաղաղությունը եւ փոխկապակցվածությունը տարածաշրջանում, բայց դրանից հետո, այդ փոխկապակցվելուց հետո զարգացման ճանապարհը յուրաքանչյուրն ընտրում է ինքը, իսկ Հայաստանի ընտրությունը մեկն է, դա մաս դառնալն է աշխարհի տեխնոլոգիական անցմանը, որը հնարավոր է անել միայն Միացյալ Նահանգների հետ եւ իհարկե Միացյալ Նահանգների դաշնակիցների եւս։ Աշխարհն անամպ չէ, սա էլ կանցնի, բայց այդ ճանապարհը այլընտրանք չունի։